2021 թվականի մարտի 29-ին Հասմիկ Խոջյանը իր Instagram-յան էջում առաջին անգամ սիրելիի հետ լուսանկար հրապարակեց եւ հայտնեց նշանադրության մասին։ Այսօր արդեն Հասմիկը պատրաստվում է իր հարսանիքին։ 3 տեղի է ունեցել նրա նախահամուսնական երեկույթը։ Նրա հյուրերի շարքում էին նաև Ժաննա Բուտուլյանն ու Մարինկա Խաչատրյանը, ովքեր հրապարակումներով կիսվել են իրենց սոցցանցերում։ Ներկայացնում ենք նրանց հրապարակումները։ Ինձ հազվադեպ կարող եք տեսնել կարմիր շրտներով, բայց այսօր կարգն այդպեսին էր։ Մի փոքր հետո ցույց կտամ, թե ինչու եմ ես սկսել կարմիր շրտներ։ Շարունակվում է, այստեղ են իմ սիրունները։ Բոլորը, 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 ձեռը բարեք մի հատ։ Ուխ, լավ անցնում։